Երեքշաբթի ապրիլին Ռոբերտ Քոչարյանը ձեզ զանգահարել է եւ դուք վստահեցրել եք նրան, որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա դուք վերահսկողություն կասեք, կոնտրոլ կասեք, ամեն դեպքում ասել է, ասաց, որ հանգիստ վստահեցրել եք, որ ամեն ինչ նորմալ է։ Եւ հարցը այսպես բարձրաձայնել նա, որ արդյոք պետական կառույցները ձեզ չեն ասել, ձեզ չեն զգուշացնել, տվյալներ չեն տվել, որ իսկապես երկրում այլ իրավիճակ է։ Չեն զգուշացնել։ Գիտեք, կարող է հրապարակը ձեզ համար Աստվածաշունչ է, ինձ համար Աստվածաշունչ չի։ Հրապարակը գրել է եւ դուք էլ դրան հավատացել եք։ Ես հրապարակի մասին չեմ Ինքը Ռոբերտ Քոչարյանն է ասում։ Հրապարակ ասեց, ձայնագրությունը կլսեք։ Լավ, լավ, Ռոբերտ Քոչարյանը։ Լավ, լավ։ Ես ձեզ խնդրում եմ, 18 թվականի մասով ինձ հարցեր մի ուղղեք։ Գնացեք, գնացեք եւ դիտեք, եթե չեք դիտել իմ հարցազրույցները 18 թվականի մասին, ժամերով խոսել եմ։ Դրանից ավել բան ես մի անգամ եմ ասելու, բայց ասելու եմ ուղիղ եթերում, որպեսզի մարդիկ նաև հնարավորություն ունենան հարցեր տալու եւ ուղղորդված, չուղղորդված, երբ որ նպատակահարմար։ Պարոն Սարգսյան, Նիկոլ